Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նրան տապանիք քննարկում հաղորդաշարն է եւ այսօր զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստազորի գնդապետ Վալերի Վարդանյանի հետ, ողջունում եմ պարոն Վարդանյան։ Ողջույն ձեզ։ Սկսենք մեր խոսակցությունը վերջին նորությունով Շվեյցարիայում տեղի ունենում Ուկրաինայի տարածքային ամբողջականության հետ կապված կոնֆերանս, որին Հայաստանի Հանրապետությունը ներկա էր, բայց չստորագրեց ուրեմն վերջնական այդ փաստաթուղթը։ Միևնույն ժամանակ նշեմ, որ Ադրբեջանի Հանրապետությունը բացակայում էր, ընդհանրապես չգնաց, իսկ Թուրքիայի Հանրապետությունը գնաց և ստորագրեց այդ փաստաթուղթը։ Ուրեմն ելնելով այս վերջին շրջանի այն տպավորությունից, որ իբր թե Հայաստանը դեպի արևմուտք է ընթանում, ինչպես կարելի է բացատրել Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի նախ ներկա լինելը և չստորագրելը, որովհետև եթե գնում ես, այդ նշանակում է, դու գնում ես մասնակցելու և ուրեմն կանգնելու են երկրների կողքը, ովքեր պաշտպանում են Ուկրաինայի և ընդհանրապես միջազգային օրենքները, բայց չես ստորագրում, ուրեմն կամ ինչ-որ բան բացակայում է, ինչ-որ բան ձեռք չի տալիս Հայաստանի Հանրապետությանը, կամ չես ուզում վնա ուրեմն նեղացնել քո ստրատեգիական գործընկերոջը։ Ես չգիտեմ, որ սցենարն է աշխատել, ձեր մոտեցումները այս հարցում։ Դժվար է միանշանակորեն պատասխանել այդ հարցին, քանի որ եթե Հայաստանը սկզբունքորեն հայտարարում է և ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և Արցախի հարցը այդ կտրվածքով դիտարկում, որի արդյունքում դատարկվեց Արցախը, ես ուղղակի չեմ հասկանում իսկ նույն սկզբունքը, որը պետք է կառուցեր կիրառեր նաև Ուկրաինայում։ Վիճելի բան եք ասում, որովհետև անկախ Ադրբեջանում Արցախը երբեք չի եղել։ Չի եղել, իհարկե չի եղել։ Խնդիրը ուղղակի չի եղել և ասենք նույն խնդիրը նաև այնտեղ կա, որովհետև Ղրիմը Խրուշովը 50-ական թվականներին, եթե չեմ սխալվում, տվեց Ուկրաինային, փոխանցեց։ Ղրիմը նույնպես չի եղել Ուկրաինայի կազմում, եղել է Ռուսաստանի կազմում։ Այդ կտրվածքով նմանություններ կան։ Եթե հիմքը Ալմատայի այդ հռչակագիրն է, նույն Ալմատայի հռչակագիրով Ուկրաինան նույնպես Ղրիմը և մյուս այդ տարածքները մտնում են Ուկրաինայի Հանրապետության կառուցվածքի մեջ։ Այդ երկու ստանդարտները ճիշտ անհասկանալի են։ Միջևի կոմպլիմենտար մոտեցումները, որը ճիշտ ասած քաղաքականության մեջ ինձ համար ընկալելի չի։ Պարոն Վարդանյան, իսկ ով է ընդհանրապես Ալմաթայի հռչակագրի վրա հենվում տարածքային ամբողջականության հարցում, կան այդպիսի երկրներ, բացի Հայաստանից այս վերջին շրջանում։ Միայն Հայաստանն է։ Միայն հատ, ես ասեմ Հայաստանի դիրքորոշումը, քանի որ Արմեն Գրիգորյանը անվտանգության խորհրդի քարտուղարը մասնակցում էր և անվտանգության խորհուրդը ինքը սկզբունքորեն վարչապետի ուղեղային կենտրոնն է, որտեղ ասենք գալիս են բոլոր տեղեկատվությունները, բոլոր ուղղություններով, անվտանգության, էկոլոգիական անվտանգության, պաշտպանական բոլոր ուղղությունները, այնտեղ պետք է մշակվում է և քաղաքականությունը ըստ այդմ նաև շտկումներ ամծվում կամ փոփոխություններ է գերում։ Նո Արմեն Գրիգորյանի ես մի պատմություն պատմեմ, որովհետև երբ որ ընտրվեց Նիկոլ Փաշինյանը, մոտավորապես 19 թիմն էր, եթե չեմ սխալվում, Արմեն Գրիգորյանի մոտ գնացինք։ Ես, մեր հայտնի դոկտոր պրոֆեսոր Գրիգորյանը, Էրնեստ, տնտեսական անվտանգության լավ մասնագետներից մեկը կար նա և ԿԳԲ-ի նախկին գնդապետ և ես 4-ով գնացինք և առաջարկեցինք մեր օգնությունը։ Մենք ասացինք, որ ոչ պաշտոն ենք ուզում, ոչ վճարը մեզ պետք, ուղղակի օգնենք, քանի որ անվտանգության խորհուրդը չի աշխատել այդ 30 տարի անում, 30 գուցե ես հիմա եմ ասում 30, այն ժամանակ մի քանի տարի հանած։ Ինքը ասեց ոնց, նո մեկ բացատրեցի, ես ասեմ կոնկրետ, ոնց պետք է աշխատի, ասեց ձեր վարչությունները կոնկրետ չգիտեն իրենց անելիքները։ Եվ դա դուք ժառանգություն եք ստացել, եթե դուք ուզում եք, որպեսզի նոր քաղաքական ուժակ, նոր քաղաքական խնդիրներ եք ուզում լուծել, պետք է
այդ օրգանը աշխատի։ Ինքը ասաց ունեք գրավոր ինչ որ մի բան, մի երկու էջի վրա ինչ որ նշումներ կար, տվեց իրեն։ Ասաց կարող եք գալ իմ, ասի կանչեք ձեր բոլոր Վարշան Պետերին, Բաժնի Պետերին այդ ղեկավարությանը, նստեք ասենք ինչը չի աշխատում եւ փորձենք օգնել։ Ասաց լավ, իսկ ինչքան, ասի ինչքան ժամանակ ուզում եք, ինչքան ձեր Վարշան Պետերը, այդքան ժամանակ մենք տրամադրենք։ Սկզբից ոգևորվեց Արմեն Գրիգորյանը, բայց հետո մինչև հիմա այդ զանգ չի եղել, այսինքն խնդիրը չուզեցին լուծել, այսինքն անվտանգության խորհրդի քարտուղարը պետք է այս հարցերը ոչ միայն ինքը լավ տիրապետի իմանա եւ ասենք կոմպլիմենտար ձեւով փոխի, հրամաստանա ստորագրել կամ ստորագրել, երկիրը պետք է հստակ քաղաքական կուրս ունենա, երբ որ երկիրը հստակ քաղաքական կուրս չունի, մեկ ինքը ռուսամետա, մեկ արևմտա մետա, մեկ թուրքամետա եւ այլն եւ այլն, սա տատանվում է մեկ, ես շատ վտանգավոր եմ իր երկրի եւ ժողովրդի համար եւ ողջ հայության համար։ Նա այսպես տեսեք, դուք ասում եք ուրեմն անվտանգության քարտուղարի մասին, բայց արդյոք մեր երկրի այս կառուցվածքը այս վերջին տարիների ընթացքում այնպիսին է, որ անվտանգության քարտուղարը կամ որևէ մեկը բարձր պաշտոնյաներից կարող են որևէ բան անել, բացի խորհրդակցական ձայնով ինչ-որ գաղափարներ առաջ տալելու։ Չէ՞ որ այս ամբողջատիրական համակարգի այնպիսին է դարել, որ մեկ մարդ է ընդունում գրեթե բոլոր որոշումները։ Ձեր ասացի մեջ շատ ցավալի է, որ ճշմարտություն կա։ Մենք ունեցանք երկու հեղափոխություն, մեկը 90-ական թվականներին էր, ՀՀՇ-ի հայտնի հեղափոխությունը, երբ որ այս երկրորդ հեղափոխությունը առաջ հեղափոխության համեմատ շատ ինքը ավելի նվազ տարածում ուներ, երբ որ ժողովուրդը վերելք էր ապրում, հոգևոր, բարոյական, աշխարհագրական, երբեք էր այդ ժողովրդին ուղղակի ուղղորդել, դա չարվեց ոչ 90-ական թվականների, ոչ էլ Նիկոլ Փաշինյանի օրոք 2018 թվականին չարվեց, որովհետև այդ ամբողջ այդ էներգիան ժողովուրդը պետք է ուղղորդվեր, դուք ինչ եք հասկանում, երբ որ ժողովուրդը վերելք է ապրում, այսինքն բանակը երբ է ինքը հաղթում, երբ որ ինքը ոգևոր առումով ինքը պինդա եւ այդ պարտվողական որևէ բան չկա, ինքը հաղթում է, նաեւ նույն բանը տնտեսությունում է, գիտության մեջ է, քաղաքականության մեջ է, այո, դուք այն տարբերակն եք հաշվի առնում, երբ երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը հետաքրքրված է, որպեսզի հաղթի, իսկ եթե հակառակն է, դե 18 թվականին մենք չենք պատկերացնում, չնայած պարզ էր, որ մասնագետներ չեն եկել, դա ակնհայտ էր, որ պատրաստվածության այդ կարգի պատրաստվածության աստիճան չունեին, դա էլ էր երևում, ուղղակի քանի որ մենք ուզում էինք ինչ որ մեր չորսովս օգնեինք, անշահախնդիր ձևով են էլ, մենք առաջարկեցինք մեր օգնությունը, մեր մասնագիտական եւ մեր խմբի մասնագիտական օգնությունը, որը ըստ էության նաեւ մեր շրջապատում կա, մարդիկ չուզեցին, որովհետեւ սկզբունքորեն իրենք սցենարներով են եկել իշխանության, այսինքն կոնկրետ սցենար կար կազմակերպված, նո սցենարները ո՞նց են կազմակերպում արևմտյան ինստիտուտներում, կամ սցենարը կազմակերպում է ո՞նց կազմակերպեն հեղաշրջումը, հետո կերպարն է գտնվում համապատասխանող, կամ էլ կերպարի վրա կառուցվում է սցենար։ Հիմա է դա ավելի շատ ակնհայտ, այն ժամանակ ճիշտ ասած ես էլ սկզբից չէինք գիտակցում, որ դա սցենարային խաղ է։ Օրինակ հասարակ բան կա, չէ՞, գնաց նեղություն ում կողմից պատրաստված։ Դե հիմնականում սցենար կարող են պատրաստել այսօր աշխարհում հզոր երկրներից, դա Ամերիկայի միացյալ նահանգներն են, որ հզոր ինստիտուտներ ունեն, Բրիտանիան է, որոշ նման տիպի բաներ անում է Ռուսաստանը, բայց ոչ բարձր մակարդակով, մեկ էլ ես կարծում եմ, որ Չինաստանը, այսինքն խնդիրը, որ նայում ենք, որ կողմից է պատրաստված եղել, դա այլ խնդիր է, ցանկացած սցենարի դեպքում մենք զարգացում կարող ենք ապահովենք, եթե սկզբունքորեն մարդիկ, ովքեր եկան իշխանության, կարողանային լսել այն պոտենցիալը, որը կա նաև Հայաստանում եւ Հայաստանից դուրս,
Հայաստանից դուրս ես նորից եմ կրկնում, հսկայական մեկ ներուժ ունենք, հատկապես նախկին խորհրդային հանրապետություններում ապրող հայոց շրջանում։ Մարտանյան, ներուժի հետ չի կարելի վիճել, ճիշտ եք ասում, բայց միջև ներուժին հասնելը պետք է լինի նպատակ, նպատակի ձևակերպում։ Այ հիմա մենք տեսնում ենք, ասենք օրինակի համար, օրերս, երբ Նիկոլ Փաշինյանը հարց ու պատասխանի ժամանակ խորհրդարանում խոսում էր, հարցին պատասխանեց, որ իմ ամենամեծ սխալը այն է եղել, որ ես 18 թվականին չեմ հայտարարել, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Հասկանում եք, եթե մարդը այդպիսի համոզմունքներ, իր իրավունքն է, այդպիսի համոզմունքներ ունի, բայց ժողովուրդն էլ իրավունք ուներ այդ համոզմունքների մասին տեղյակ լինելու, միջև իրեն ընտրելը։ Հասկանում եք ինչն է, եւ հիմա եթե քաղաքացական պայմանագրին մեղադրում են, ասում եք, լսեք, դուք մի բան եք գրել ձեր ծրագրում, բայց դրա ճիշտ հակառակն եք իրականացնում, նրանք ասում են իրավիճակ է փոխվել, միջև վերջերս էին ասում, որ իրավիճակ է փոխվել, հիմա Նիկոլ Փաշինյանը բոլորովին նոր բացատրություն տվեց, դա իր համոզմունքն է։ Դա իր համոզմունքն է, ես լրիվ համաձայն եմ, համոզմունքը կար, ինքը ինչ համոզմունք, այդ համոզմունք ունեցող անձի վրա կառուցվել է, թե ինչպես բերել իշխանության, ու ես ասում եմ իմ դիտարկումները, ես չեմ ասում, որ դա միանշանակորեն ճիշտ է։ Այո։ Եվ այդ համոզմունքները, երբ որ պետք է այդ համոզմունքները ուղղությունը փոխել եւ այլն, այդ համոզմունքները սկսում են աշխատել։ Հիմա քանի որ վիճակը բավականին ավելի ծանրաց է, ինչով։ Դե ծանրացել է, որովհետեւ մենք էս եղած երկրի արդեն մի մասը թշնամու ձեռքում է եւ մեզ անընդհատ սպառնում են։ Նույն Կրեմլը, նույն Թուրքիան, նույն Թուրքիան մի քիչ հիմա ավելի հանգիստ դիրք ունի, նույն Ադրբեջանը։ Այսինքն խնդիրը, որը լավ բան չի փոխվել կամ ինչ-որ դրական տեղաշարժ չկա։ Իսկ որն է դրա ելքը։ Դե գիտեք ինչ կա, ելքը, ելքերը ասելու համար, ելքերը դրանք պետք է լինեն, ինչի էի ասում ես, Արմեն Գրիգորյանի ինստիտուտը, այսպես կոչված անվտանգության խորհրդի քարտուղարությունը։ Այսինքն նրանք պետք է ունենան այն ինստիտուտներ, գիտահետազոտական, ասեմ, կամ այդ կոչվում են արևմտքում ուղղային կենտրոններ, որոնք որ երկրի տարբեր սցենարներ մշակեն զարգացման։ Ես հասկանում եմ ձեզ, պարզապես դրանից առաջ պետք է հստակ լինի նպատակ, հայտարարված նպատակ։ Եթե նավը ծովում լողում է եւ չունի հայտարարված նպատակ, բոլոր ուղղություններն էլ ճիշտ են, նպատակ չկա։ Ճիշտ չէ, խորտակվում է նավ ուղղակի։ Ես ուզում եմ ձեզ ցույց տալ, որ նպատակ հայտարարելը ցանկացած ուղեղային կենտրոններից առաջ է լինում, պետք է լինի նպատակ, գոնե ես երկիրը պահելու նպատակ, հասարակ։ Ճիշտ է։ Չէ, հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է, որ իմ կարմիր գծերը 29743 կիլոմետրն է, իր նպատակը ես երկիրը պահելն է։ Հիմա ինչպես է տեսնում ինքը երկիրը պահել։ Տեսնում է, ասենք, օրինակ, թուրքական ազդեցությունը ուժեղացնելով, ես չգիտեմ, արևմուտք դեպի ինչ-որ բաներ անելով եւ այլն, ինչ-որ ձևեր է գտնում, որպեսզի իր համոզմունքը պահի։ Հիմա այս իրավիճակի մեջ, հիմա դուք էլ եք կարծում, որ մեր նպատակը պետք է լինի այս 29743 կիլոմետրը պահելը եւ ուղղային կենտրոնները պետք է սրա մասին խոսեն։ Չէ, ես այդպես չեմ կարծում, որովհետև մենք ապրում ենք մեր բնորանում, մեր ծննդավայրում, հայկական լեռնաշխարհի մի մասում ենք, շնորհ այն մյուս մասերում են հսկայական մենք հայություն ունենք, նաև իսլամացած հայության մասին է խոսքը, եւ մենք այդ բնորանի տերն ենք, միջև հիմա նաև տերն ենք, անկախնալից այդ բնորանը։ Հիմա դա էլ է վիճարկում Ադրբեջանի կողմից։ Դե Ադրբեջան դες պետություն չկա, վիճարկում է, շատ բան է վիճարկում, հարկավոր է խնդիրը գիտեք ինչ կա, ես որ ասեմ մենք տեր ենք այս տարածքների, ես առաջարկում եմ, որպեսզի մենք պարտավոր ենք նաև, քանի որ մենք բնիկներ ենք, պարտավոր ենք հատկապես այդ փոքր ազգերին եւ ազգություններին սատար կանգնել եւ նրանց հարցերը բարձրացնել, որից մեկը Ադրբեջանում ապրող բնիկ ժողովուրդներն են։
շատ ճիշտ եք ասում, բայց երբ եղավ պահը, անգամ Արցախի հայությանը Հայաստան սատար չկանգնեց։ Ես նկատի ունեմ ընդամենը կես տարի առաջ տեղ ունեցող իրադարձությունը։ Շատ ճիշտ եք ասում, Հայաստանի իշխանությունը նույնիսկ ես մեր տարածքներին սատար չի կանգնում և կտա այնքան, ինչքան որ ասենք իրանից պահանջեն կամ ինչքան որ թողեն։ Խնդիրը ես կարծում եմ, որ պետք է բեկումնային փոփոխություն արվի և մեր քաղաքկրթական բնորանի մեր ֆունկցիաները մենք կամաց-կամաց սկսենք ձեռք բերել և օգտագործել։ Դրանցից մեկը այդ փոքր ժողովուրդներին, նաև Թուրքիայում ապրող այդ փոքր ժողովուրդներին, սկսած ասորիներ, հույներ և շատ-շատ ժողովուրդներ կան, զազաներ և այլն, նրանց ուրեմն ինքնությունը պաշտպանելու և նրանց ուրեմն ձայնը բարձրացնելու այդ ֆունկցիոնալ պարտականությունը դրված է մեր վրա, ի վերուստ, ասենք ասեմ։ Շատ լավ, բայց մենք 30 տարի եւ ավել ունեինք դրա համար ժամանակ։ Ես գիտեմ, որ նույնիսկ ուրեմն ինչ որ հատվածում 91, 93, 94 թվականներին սկսեցին աշխատել այդ ուղղությամբ, փորձեցին կապ հաստատել այդ ժողովրդների հետ, որպեսզի նրանք եւ խոսվում էր այն ժամանակ, նույնիսկ ես հիշում եմ Ադրբեջանի ֆեդերացիայի մասին, որի մեջ դեմ չէին, որ Արցախը մտնի։ Այդ ֆեդերացիան էլ կեղծ գաղափար է ինքը, որովհետև եթե մենք խոսում ենք դեմոկրատիայի մասին և արևմտյան արժեքները ինչով են կարևոր, որ դեմոկրատիա կա, եթե մենք խոսում ենք դեմոկրատիայի մասին, այդ արևմտյան արժեք համակարգի մասին, ամեն մի ժողովուրդ ինքնուրույն ապրելու, ինքնուրույն ստեղծագործելու, իր ուրեմն ազգային մշակույթը պահպանելու, լեզուն պահպանելու և մյուս խնդիրները լուծելու խնդիր բան ունի, իրավունք ունի։ Այդ իրավունքները այս տարածաշրջանում, քանի որ այս տարածաշրջանում մեզանից հին ազգ գոյություն չունի, ամենահինը մենք ենք, բոլոր ասենք այդ տվյալները, նույնիսկ վարժապետյան կա, որ ասում էր 12,000 տարի առաջ ենք եղել եւ այլն, ու տարբեր նաեւ սենց, ես դրա մասին չեմ ուզում խորանալ։ Լավ, եւ մենք ասենք այս ժողովուրդների ուրեմն իրավունքները պետք է պաշտպանենք, եթե խոսքը գնում Ադրբեջանի մասին, քանի որ Ադրբեջանի հարցը բարձրացրեցիք։ Ադրբեջանի ժողովուրդները այդ, որոնք որ ես այն անգամ ասեցի 10 միլիոն են, մենք ունենք բավականին հետարքիր հայ դոկտոր, քաղաքագիտության դոկտոր Տիգրան Ավագյան, Ուկրաինայում է ապրում, ինքը ավելի կոնկրետ թիվ բերեց, մոտ 8.5 միլիոն է Ադրբեջանի բնակչությունը։ Դրա այնտեղ նույնիսկ ասենք 10% էլ չկա, ասենք թուրքական արյուն գրող կամ թուրք ժողովուրդ, թուրք ծագումնաբանությամբ թուրքեր չեն ապրում այդ երկրում, այդ երկիրը թուրքական երկիր չի։ Եվ խնդիրը ժողովուրդները, որ տարապում են և ժողովուրդների վիճակը շատ ծանր, հայերի դեմ հենց այդ ժողովուրդներին են անում կռվելու։ Այդ ճիշտ եք ասում։ Եվ այդ զոհերը, որ նրանք տալիս են այդ ժողովուրդները, նրանք ստրկական վիճակում են։ Եվ այս խնդիրը, քանի որ Ալիևի կլանը և այդ Փաշայովների կլանը հովանավորում են այնպիսի երկրներ, ինչպես են Մեծ Բրիտանիան, նու նաֆտային դեղ հետարկություններ ունեն Կրեմլը և այլն, դա դեցը ստացվում է, դեցը ստեղծեցին Ադրբեջանը այդ կտրվածքով։ Շատ լավ, ես հասկանում եմ ինչ եք ասում, ճիշտ եք ասում, բայց մենք ես խոսում եմ նրա մասին, որ մենք ունենք 30 տարի արտաքին քաղաքականություն վարելու, այդ ժողովուրդների հետ կապեր հաստատելու, իրանց իրավունքները մակում բարձրացնելու և այլն, հազար մի բան ունենք անելու, մենք ոչինչ չենք արել։ Մենք ոչինչ չենք արել, լրիվ համաձայն եմ, քանի որ մենք մեր իշխանությունները նույնպես Կրեմլի իշխանության կրկնօրինակներ, Քրեա օլիգարխիկ կառավարման համակարգ էր մեր համակարգը։ Սկզբի մի քանի տարիները բավականին դրական ինչ-որ բաներ կար, հետո դրանից հետո մտան լրիվ կաշառակերության Քրեա օլիգարխիկ այդ համակարգի մեջ և երկիրը թալանելու, նրանք միայն իրանց գրպանների և իրանց հարստության մասին էին մտածում, ինչի մասին է խոսքը։ Դա ակնհայտ փաստեր են, եթե դուք բավականին լավ պիտի իմանաք և գիտեք ես կարծում եմ։ Այդ հարցերը չեն բարձրացել, որովհետև այդ հարցերը բարձրացնելու համար մեր մտավոր ներուժը, որը մենք ունենք նաև խորհրդային տարիներին, չեն թողի գնային արտասահման, չեն լքի Հայաստանը և այստեղ նրանց ուժերը, ներուժը կօգտագործվեր և ընդհակառակը արտասահմանից կբերվեին
Սփյուռքում ապրող այն հայերը, ովքեր որ այդ ներուժը կլրացնեն եւ մենք դարձնենք ավելի հզոր Հայաստան եւ ավելի կենսունակ կառույց կլներ Հայաստանը։ Շատ լավ, բայց մենք ձեզ հետ հիմա խոսում ենք բաների մասին, որը բաց ենք թողել, հնարավոր է նույնիսկ անվերադարձ, եւ հիմա մենք ունենք հետեւյալը, ունենք իշխանություն, որը համարում է իր ուրեմն պատասխանության գոտին այդ 29,743 կիլոմետրը, իշխանություն, որը որ սահմանազատում է փորձում անցկացնել առանց համաձայնեցնելու սկզբունքները, իշխանություն, որը որ պարզ չի ինքը ռուսական ուղղվածություն ունի թե արևմտյան, որովհետև եթե գործերով ես նայում, մենք փաստորեն ոչ մի քայլ չենք կարել, ճիշտ է, Փաշինյանը 3-ի առաջորդը խոսեց, որ հապկից դուրս կգան այն ժամանակ, երբ որ իրենք կուզեն, բայց դա ևս նշանակում է, որ ուրեմն իրենք ազատ չեն իրենց որոշումները կայացնելու, չունեն հստակ գծված գիծ եւ ուրեմն չեն կարող հստակ գործողություններ անել։ Մենք ունենք հիմա ուրեմն խորհրդարանական ընդդիմություն, որը լրիվ ռուսամետ է, եւ ունենք շարժում, որը որ ավելի շատ համագործակցում է այդ ընդդիմության հետ, եւ ճնշող մեծամասնության համար այդ շարժումը, այսպես ռուսական եւ նախկին իշխանությունների ռևանշիստական շարժում է, այլ ոչ թե Հայաստանի ազատագրման շարժում։ Ես չեմ ասում, որ հենց այդպես է, բայց ընկալումը հիմնականում այդպես է, որովհետև շարժումը չի իր ծրագրերը պարզ չի արտահայտում։ Այս է մեր իրավիճակը։ Եվ պարոն Վարդանյան, այս իրավիճակի մեջ հիմա պետք է այս իրավիճակից ելնելով գործողություններ անել, ոչ թե իմ նման, ասենք, կամ ձեր նման նայենք, թե ինչ հնարավորություններ են բաց թողել ուրեմն տարիներ առաջ կամ ամիսներ առաջ։ Հիմա այս իրավիճակի մեջ ձեր կարծիքը, նախ շարժումը ինքը զարգանալու տեղ ունի թե ոչ, երկրորդը արդյոք շարժումը բացահայտել է իր իսկական նպատակները։ Գիտեք ինչ, շարժումը եթե մաքուր ռուսամետ լիներ կամ ամերիկամետ լիներ, ես կաս ողջունի, բայց այս շարժումը Կրեմլի քրեոլիգարխի կառուցված կամ մետա, որը ստեյության վտանգավոր է ցանկացած ժողովրդի, հատկապես մեզ, այս շարժումը, որտեղ կան բավականին նաև ինձ ծանոթ հրաշալի մարդիկ կան, հայրենասեր, պատերազմներին մասնակցած եւ առաջին Ղարաբաղյան պատերազմի մարդիկ հավատում են, այսինքն այդ ռուսական այդ բանի տակ մարդիկ հավատում են, ասում են մեզ Թուրքիայից կփրկի եւ այլն եւ այլն, մարդիկ այդ համապատասխան գրագիտությունը չունեն քաղաքական։ Շարժումը ինքը սկզբունքորեն նորից թափաստանում, որովհետեւ շարժման հիմա առաջնորդին են ուզում փոխեն, ասում են տարբեր անուններ են տալիս, Արա Աբրամյան եւ այլն եւ այլն, նո ամենակարևորը ես կարծում եմ նախապատրաստում են, որպեսզի ես իշխանության բերեն Ռուբեն Վարդանյանին, որը ժամանակին այդ ազգային գաղափարախոսության մեջ գիրքեր գրել, այդ տարբեր ուրեմն խնդիրներով այդ հարցով ակտիվ մասնակցել, կուսակցությունել ունի։ Ովքեր են ուզում բերել, դուք Ռուսաստանի մասին եք ասում։ Ես կարծում եմ Ռուսաստան չի, դա Կրեմլի եւ Բրիտանա կրեմլական այդ օլիգարխիկ համակարգն է, ըստիս։ Նրանք են ուզում բերեն։ Քանի որ երբ որ ասենք սկզբունքորեն մեր խնդիրները, գիտեք ինչ ավելի երբ խորացան, Սերժ Սարգսյանի ժամանակում 15 թվականից, երբ որ արեստականորեն սահմանադրությունը փոխեցին եւ նախագահական համակարգից անցան խորհրդարանական կառավարման համակարգի, դրանից հետո 18 թվականին Արմեն Սարգսյանին, որը բրիտանական թագավորական ընտանիքի մտերիմն էր, բերեցին նախագահ։ Ինչու՞ այդ բան կա դրա մեջ։ Դե, ված բան, ես հիմա
կարող եմ հիմա փաստերով կամ ենթադրաբար ասել, բնականաբար ասել։ Դե ամբողջ հարցն էլ այդտեղ որ պատրաստում էին պատերազմի, այդ 20 թվականի պատերազմին էին նախապատրաստում։ Ըստ էության իմ ունեցած վերլուծությունների արդյունքում Արմեն Սարգսյանը պետք է ինչ-որ բրիտանական, գիտեմ ինչ շահեր սպասարկեր։ Ըստ էության գուցե նավթամուղերը շրամբակոծելու եւ այլն եւ այլն տարբեր բաներ են ասում։ Պարոն Վարդանյան, ենթարկությունների մակարդակով եթե մոտենում ենք հարցին, օրինակ Բրիտանիայի հետ հարաբերությունները լավացնելը ինչ վատ էր Հայաստանի արտաքին քաղաքականության։ Բրիտանիայի հետ լավացնելը շատ լավ է, որովհետեւ Բրիտանիան ես համարում եմ լուրջ երկիր, բայց բրիտանական նույնպես Բրիտանիայում կա քրեոլի կառավարման համակարգ, որը հակահայկական է գործում։ Ինչու՞։ Հո, այդպես ծնվել է եւ միշտ հայկական է եղել։ Չէ, միշտ չի եղել, հատկապես դա սկսվեց, երբ որ ասենք այդ Ադրբեջան պետություն ստեղծելուց միացան բոլշևիկները, մեծ Բրիտանիան, Թուրքիան եւ ստեղծեցին արեստական պետություն։ Որտեղ նախտային շահեր կար եւ այլն եւ այլն եւ այլն, ու դրանում չխորանում։ Բայց միչեւ էլ Բրիտանիան Հայաստանին զենքեր մատակարարում։ Այսինքն, այստեղ չէ այդ հայտնի ասացվածքը, որ չկան մշտական ճշնամիներ եւ մշտական բարեկամներ։ Օրինակ ինչ վատ կլինի, եթե Հայաստանի դիվանագիտությունը կարողանա Բրիտանիայի հետ լեզու գտնել եւ մի ճշտամի քշացնել Հայաստանից։ Դա շատ կարեւոր է, որ Բրիտանիան էլ լեզու գտնել եւ այլն, բայց լեզու գտնելու համար պետք է դիվանագիտական։ Այդպեսի նախագահ ունենք, մտերիմ բրիտանական վերին շրջանակներին։ Նախագահը աշխատեց Հայաստանի դեմ։ Այս 20 թվականի պատերազմը, Ղարաբաղյան այդ պատերազմը, հայտնի պատերազմը 44 օրյա, դրա լավագույն ապացույցն է, եթե ասենք սկզբունքային նախագահ կարողանար իր լծակները թագավորական ընտանիքի հետ օգտագործել, այս խնդիրը չէր ցակի։ Որովհետև այդ պատերազմում արեստականորեն պարտության մատնեցին մեզ, արեստականորեն։ Ով? Ռուսաստանը, այո, Թուրքիան, Իսրայելը, Պակիստանը։ Թուրքիան պարզապես կռվում էր մեր հետ։ Իսրայելը հիմնական զենքի մատակարարն էր Ադրբեջանին, Ռուսիան, Ռուսաստանը չէր կռվում։ Ռուսաստանը փաստորեն մեր ստրատեգիական դաշնակիցներ, որ իր պարտականությունները չկատարեց, ըստ ամենայնի ինքն է պլանավորել այդ պատերազմը։ Ինքը պլանավորելուց բացի, ինքը ռազմետ տեղեկություններ էր տալիս, ինքը սկզբունքորեն օգտագործեց Ռուսաստանը այդ քրեաոլիգարխի կառավարման համակարգը եւ Արցախի ղեկավար եւ զինվորական մասով եւ Հայաստանի։ Շատ լավ։ Այսինքն սկզբունքորեն Ռուսաստանի դերը ամենամեծն է պարտության մատնելու գործում։ Մնացածը Հայաստանի դերը։ Դե Հայաստան կար որ։ Ինչու՞ չկար։ Որն էր Հայաստանի վարչապետ, օրինակ առաջին կորպուսը, դուք զինվորական եք, կարող եք հաստատել կամ հերքել իմ ասածը, որ հոպի ստորաբաժանումները ծրվեցին պատերազմից առաջ, բարենորոգման անվան տակ, որ առաջին կորպուսը ծրվեց։ Չէ, չի ծրվել, խնդիրը գիտեք ինչ կա։ Ինչ։ Երբ որ եկավ իշխանությունը, որ եկավ, ամենա վատագույն հարցը գիտեք ինչու էր կայանում, որ բանակ է, դեմ բանակին ենք խոսում, նույնը անվտանգությանն է վերաբերվում, նույնն էլ գիտեմ ուժային մյուս կառույցների։ Սկզբունքորեն բանակը չէին նախապատրաստել, չէին զինել, ինչպես հարկնա, չէին նախապատրաստել պատերազմը։ Ես խոսում եմ հաստի մասին կոնկրետ, կորպուսի, ուրեմն, լուծարման մասին եւ կորպուսը չի լուծարվել, առաջին կորպուսը եփա լուծարվել։ Այո, չի լուծարվել։ Խնդիրը ուղղակի հարցը նրանում է կայանում, որ այն նախկին իշխանությունները մերեցին, հասցրեցին մի ծայրային վիճակի բանակը եւ կառավարման համակարգը բանակի։ Լավ։ Նիկոլ Փաշինյանի գալով սկսեց անհասկանալի կադրային փոփոխություններ արվել եւ ուրեմն պաշտպանության նախարարությունում եւ Ղարաբաղի ուրեմն պաշտպանական բանակում եւ ազգային անվտանգությունում եւ ամենուր։ Այդ անհասկանալի ուրեմն փոփոխությունները կամ դա միտում ունեն, պատրաստվում են 20 թվականի ուրեմն պատերազմին, կամ ուղղակի տեղյակ չէր ուղղակի իշխանությունը, որ պատերազմը սպասվում։ Այդ խառնաշփոթը բերեց նաև պլյուս դրան պարտության բերեց։ Դա իսկ մենք չունենք արտաքին հետախուզություն, մենք չունենք որևէ բան։ Մենք արտաքին հետախուզություն չենք ունեցել երբևէ։ Արտաքին հետախուզություն եղել է սովետական ժամանակ, որտեղ որ հայերն էին ամբողջ համաշխարհային հայությունը
Այսինքն դուք ուզում եք ասել, որ այս ամբողջ ժամանակահատվածում Հայաստանը չի ունեցել մի ստրուկտուրա, որի խնդիրներ հակառակորդից ինֆորմացիա ունենալ, հատկապես եթե նա պատերազմի բանանում Հայաստանի դեմ։ Չի ունեցել, ինֆորմացիաները հիմնականում ստացել են Ռուսաստանի արտաքին հետախուզությունից եւ ուրեմն զինվորական հետախուզությունից։ Մեր զինվորական հետախուզությունը ինքը բանակային հետախուզություն է, կարող է մտնի, ասենք 100 մետր կամ 200 գե մտնի ինչ որ ռազմետկային դուրս գա, այսինքն այդ հետախուզության մասին չի խոսքը։ 30 տարվա ընթացքում Ադրբեջանը Ֆրանսիայից, Ֆրանսիայի օգնությամբ 3 թե 4 սպուտնիկներ ուներ եւ օգտագործում էր այդ ռազմետ դանիները որոշելու։ Մենք ոչ մի հատ չունենք։ Այդ առաջի անգամ նոր վերջերս թողեցին բանը դիեզեր։ Այո, կառավարությունը չէր հաստատում, չնայած մեր անպատասխան համայնքը անընդհատ այդ հարցը բարձրացնում։ Եվ համայնքը, եւ խնդիրը, ամեն ինչ էլ կար, փողել կար, ամեն ինչ էլ կար, չէր արվում, փողերը յուրացվում էին։ Ես ինչի եմ ասում, 30 տարի ցավոք փողերը յուրացվել են եւ որևէ էական քայլ չի կատարել։ Իսկ ասենք այս իշխանությունը եկավ եւ այս իշխանությունը արեցին ինչ որ արեցին, ինչ որ կարողանում անել։ Պարոն Վարդանյան, եկեք հիմա փորձենք կենտրոնանալ լուծումների վրա։ Ինչ լուծումներ եք տեսնում այս իրավիճակում։ Իրավիճակի լուծումների դեպքում, երբ որ նայում ենք մեր նո արդեն վերջի երևի 200 տարվա ընթացքում սկսվեց այս գործընթացը, այսօր Հայաստանը բաժանված է հայ մարդը, հայ ժողովուրդը, ասենց։ Մի մասը ռուսամետ են, ռուսական կողմնորոշում ունեն, նո դա ի՞նչ է, ինչ որ գենետիկ տեսակ կա, համոզվում կա։ Գենետիկ տեսակ չի։ Դե ես ասեմ հիմա ուղղակի, ես ունեմ մի լավ բարեկամ, ընկեր, որը Մոսկվայի դոկտոր պրոֆեսոր է սոցիոլոգիայի եւ փիլիսոփայության եւ ակադեմիայի ակադեմիկոս է։ Ինքը մի 6-7 տարի առաջ ուսումնասիրություններ է կատարել, վերցրել էր Ռուսաստանի բոլոր ծննդատների, բաց աղբյուրների մասին է խոսքը, ծննդատների տվյալները եւ ԶԱԿՍ բանի այդ գրանցման այդ ԶԱԿՍերի տվյալները եւ հաշվել էր։ Ես ստացել եմ մի թիվ, որ Ռուսաստանում ապրում է 23-ից 25 միլիոն, ֆանտաստիկ թիվ է դա, 23-ից 25 միլիոն հայ։ Ինքը հոդված գրեց ռուսերեն։ Եվ քանի որ ասենք բարձա, որ ասենք այդ օպոնենտները նաև ռուս, գիտեմ ինչ, եւ այլն, թուրք, ադրբեջանցի պետք է բանեն, ինքը ասեց, ես այս տվերը վերցել եմ ստեղից, ասես բաց աղբյուրներից։ Ես խնդրում եմ ինձ ասեք, որտեղ եմ ես սխալվել թվերի մեջ։ Եվ ոչ մի մեկը չգրեց, որ սխալվել ես։ Հարցը, երբ որ մենք անում ենք, այդքան հայ կա այնտեղ, բայց հայերը այնտեղ ավելի շատ են, որովհետեւ կան հայեր, որոնք որ ասենք ուծացել են, ռուսական ազգանունները են կրում, նույնիսկ չեն հիշում, որ հայկական հայկական ծագում ունեն եւ այլն եւ այլն։ Հարցը ծագում, ի՞նչ, նո վերջերս ես խոսացի, ասա հիմա ինչքան այդ հայր, ասա մոտավորապես երևի իջել է մի 18-20 միլիոնի չափ է մոտավորապես այդ հայերի։ Սա ֆանտաստիկ թիվ է։ Գրեթե գիտեք ինչ կա։ Ոնց է ֆանտաստիկ համարում եք, որ դա ճիշտ թիվ է փաստը։ Դա լուրջ գիտնականի մասն եմ ես խոսում։ Եվ այդ լուրջ գիտնականը հոդված էր գրել։ Եվ այդ հոդվածը կարդացել են բոլորը։ Եվ հերքում չի եղել։ Հերքում չի եղել։ Հայերը, ուզում եմ ասեմ, մենք եթե վերցում ենք, հայերի մի մասը ռուսամետ են, այսինքն Ռուսաստանում ապրում են, ռուսական հայերին նաև չեն տիրապետում, ռուսերին են մտածում շատերը։ Հա, նրանք իրենց հայ համա մենք ունենք նաև հայեր։ Ես ասում եմ, այդ Կրեմլում։ Դե Կրեմլը դա բարձր, Կրեմլը դա քրեոլիգարխիկ կառավարման համակարգի մասն է, որ դա Միկոյանն էլ իբր թե հայր, բայց Միկոյանի օրը։ Դե այդ դեպքում ինչ իմաստ ունի այդ խոսակցությունը։ Ես ասում եմ, մեր գենոֆոնդի մասին եմ ես խոսում։ Լավ, ես մեր գենոֆոնդի մասին եմ խոսում, որը ըստ էության դա հզոր ուժ է եւ Հայաստանից պետք է ղեկավարվի այդ գենոֆոնդը, այդ մարդկանց պետք է տեր կանգնել եւ այդ մարդկանց սկզբունքորեն բանալել, ուղղորդել։ Ինչքան դա հնարավոր է։ Դուք նոր նպատակ եք դնում Փաշինյանի կառավարությանը։ Փաշինյանի կառավարության վեց ոչ մի նպատակ էլ չեմ դնում, ասեմ ես անկեղծորեն։ Համեցեք դեր։ Ես ասում եմ սցենարներից մեկը, պայմանական միած սցենար, որի վրա ես վաղուց մտածում աշխատում եմ, դեռ երբ որ ասենք զորացրվեցի 15 թվականին 2000։ Ես աշխատանքի անցա մեր նորավանք գիտակրթական հիմնադրամում փոխտնօրեն էի։
Այդտեղ ասենք ես այդ նարաբոտկեքը որպես այդպեսին արել եմ եւ քննարկումներ արել ենք այս սցենարներից մեկը ես չեմ ասում որ դա հնարավոր է իրականացնել կամ դա իրականանա ես ասում եմ սցենարներից մեկը այսինքն այդ ռուսամետ ուղղվածությամ բավականին ստվար մասա ունենք բավականին ստվար մաս ունենք մենք որը արևմտամետ է ինչ-ինչ հանգամանքների ջարդերի, գիտեմ ինչ-ինչ հանգամանքների ելնելով գնում են դեպի արևմուտք, Ռուսաստան չեն գնում, թե՞ կուզասենք գնում են աշխատելու արևմուտք, կամ գնում են խոպան Ռուսաստան։ Եվ կամ մի բավականին ստվար զանգված, ու զանգված պայմանական է անվանում եմ կոչում, որոնց բավականին մեծ է։ Դա հայամետ մասն է։ Որը ոչ ռուսամետ է, ոչ էլ արևմտամետ է, ինքը հայկական պրիզմայով է նայում աշխարհին։ Այս բաժանումը կամա թե ակամա եղել է եւ մեկ դա ունենք։ Հիմա այն օրը բանը ասում եմ 1.5 միլիոն հայ կա Ամերիկայում։ Ես եղել եմ 20 տարեկան լսել եմ որ աշխարհում 10 միլիոն հայ է, հիմա արդեն եկամա արդեն էլ 10 միլիոն են ասում, այդ հայերը չեն ավելանում։ Խնդիրը եթե նայում ենք, մենք ունենք նաեւ ես ասել եմ Տիգրան Ավակյանին, քաղաքագիտության դոկտորը, բավականին հետաքրքիր անձնավորություն է։ 5 ուսումնասիրում է նաև այդ հայկան, ուրեմն գաղթօջախներ, ասեմ, հայկան էթնոսի, էթնոսը որտեղ ինչքան հայ է ապրում։ Որտեղպես նույն Ամերիկայի մասին դեռ տվյալներ ես չեմ լսել, ես բավականին ուշադիր հետևում եմ։ Ասում եմ Թուրքիայում Անկարայից դեպի Հայաստան եկող այդ սահմանը, որը տարածքի մեծ մասն է Թուրքիայի, ասում եմ մոտավորապես այնտեղ իսլամացած հայեր, բան է, թուրքերի եւ քրդերի 80%-ը գենետիկ հայեր են։ Հայկական արմատներ ունեն։ Հայկական արմատներ ունեն։ Եվ ինքը վերես մի թե, որ ասենք այդ թուրքական տարը Թուրքիայում 2-ից 3%-ը այսինքն թուրք սկզբունքորեն չկա, գերմանական սոցիոլոգները 25 տարի առաջ, 20 թե 25 տարի առաջ ես կարդացի, ուսումնասիրություններ էին կատարել, սոցիոլոգիական հարցում էին կատարել Թուրքիայում եւ ասել են ով է իրան թուրք համարում։ Դե այն ժամանակ բնականաբար վախի ազդեցության տակ հարցվածների 25%-ն էր իրան թուրք համարում։ Այսինքն մենք եթե նայում ենք, մենք հսկայական ուրեմն զանգված ունենք։ Պարոն Վարդանյան, խնդիրը հետ գիտեք ինչն է, եթե այդ մարդիկ, որ դուք ասում եք հայ են, ասենք միլիոններ եք ասում Թուրքիայում կամ Ռուսաստանում, մենա կարևորը հետևյալ հարցն է, իրենք իրենց հայ համարում են, իրենք կապված են հայկական մշակույթին, լեզվին, իրենց հայ ճանաչում են, թե իրենք ռուսացել են, եթե ռուսացել են, պետք է խաչ քաշել այդ մարդկանց վրա, հանգիստ թողել իրենց, որպեսզի իրենք վայելեն իրենց կյանքը, որովհետև իրենք որևէ ձևով հայկական աշխարհին հետ որևէ առնչություն ներել չեն կարող։ Այն մարդիկ, ովքեր իրենց հայ են համարում, իսկ կան այդպիսի մեծ զանգված իրոք, այդ զանգվածի հաշվառումն էլ արված չէ, դա պետական ծրագիր պետք է լիներ, բայց դա էլ չի արվել։ Եվ հիմա հասարակական կազմակերպության կողմից է արվում, ես նկատում եմ հայ ինքնության քարտ կազմակերպությունը, որը փորձում է հաշվառել ամբողջ աշխարհի հայությանը նրանց տալով հայկականության անձնագրեր։ Բայց միևնույնն է, այդ մարդիկ ուրեմն հայ լինելուց, այսպես գենետիկորեն կամ թեկուզ հիշողությամբ, որ հայ են կամ տատը հայ է, պապը հայ է, միջև հայկական աշխարհում ակտիվ գործող դառնալ, այնտեղ մեծ կամուրջ կա եւ դա պետք է լիներ հայկական պետության նպատակը, բայց երբեք հայկական պետությունը այս խորհրդային միության անկախացումից հետո այդպիսի նպատակ իր առջև չի դրել։ Ուստի ես կարող եմ հասկանալ այն մարդկանց, ովքեր ամեն ինչ գալիս բերում են նորից իշխանապողության են ուզում հանգեցնել, որովհետև բոլոր այդ ծրագրերը դրանք հասարակական կազմակերպությունների հարցեր չեն, դրանք պետության հարցերն են։ Ճիշտ է, դրանք պետության հարցեր են, եւ գիտեք ինչ կա, ես պատմեմ մի Ենոկ Լազյան կար, այդ հայտնի Լազյանների ցեղներ, որ Վանաձորի քաղաքում այդ պապի անունով հեղափոխական էր եղել, փողոց կար, հիմա չգիտեմ կա թե չկա այդ փողոցը, երբ որ ինքը տեղափոխվեց, դիկը ոչ մի բառ չգիտեր հայերը, տեղափոխվեց Հայաստան,
եւ Երևանի պետական համալսարանի ռուսական ռուսաց լեզվի ֆակուլտետ ընդունվեց։ Մի տարի հետո ինքը տեղափոխվեց երկրորդ կուրս հայկական բանասիրական ֆակուլտետ։ Ուրեմն 5 տարի հետո ինքը գիտեր հրաշալի քրական հայերեն, արևմտյան հայերենը, հետագայում հրաշալի գրաբար գիտեր։ Հիմա Գերմանիայում դասավանդում է գերմաներեն, անգլերեն եւ այլն եւ այլ։ Շատ տաղանդավոր տղա էր։ Ինքը իր ուրեմն կառուցվածքով եւ իր դեմքով տիպիկ ռուս էր։ Ուրիշ ռուս է, այդքան ռուս չի, ռուսի նման չէր, ինչքան ինքը։ Եվ երբ որ ասենք իրան մոտենում էր ինքը ծայրահեղության էր հասել, որ երբ որ մոտենում էին ռուս բաները, այս տուրիստները եւ այլն, ասում էին «Скажите, пожалуйста, как пройти բան»։ Ասում էր «Չէ, ես ռուսերեն չգիտեմ, հայերեն խոսում եմ»։ Այդ ծայրահեղության էր հասել։ Ուզեմ ասեմ, մի ընտանիք, որը ստեղության հայկական ոչ մի բան չկա, գալիս է Հայաստան, դառնում է հզոր գիտնական, հիմա Գերմանիայում է։ Միայն Աստված գիտի, թե որ հայը կամ որ երկրում ապրող հայը ինչ պոտենցիալ ունի եւ ոնց է ինքը վերադառնալու։ Պետության խնդիրն է, որը շատ ճիշտ նշանակել բանը նշեցիք։ Պետության խնդիրն է, որպեսզի կարողանա ապահովի բոլորին հնարավորություն տա իրանց պոտենցիալը բարձրացնելու, եւ եթե ուզում են, կարող են այդ պոտենցիալին, հայկական ներուժի պոտենցիալին միանալ։ Սա Հայաստանի պետության խնդիրն է։ Ես որ կիսա թողեցի, որ ասում եմ պրոռուսական եւ պրոարեմեցյան եւ կենտրոնամետ հայության մասին, այդ սցենարների մեկը մեկը պատրաստում ենք, նոր պայմանական սցենարը, սցենարներից մեկն է, որ ըստ էության ռազմական գործում առանց այդ սցենարների դու չես կարա ոչ մի խնդիր, ոչ պատերազմ հաղթես, ոչ էլ պատերազմի նախապատրաստես։ Կա պետք է լինի 3 Հայաստան այս սցենարով։ Պայմանական եմ ասում, շատ կարող եմ ասել ֆանտաստիկ բաներ եմ ասում, բայց ֆանտաստիկ չի դա։ Կա ուրեմն արևմտյան Հայաստան, այդ Վուդրո Վիլսոնի հայտնի այդ իրավարարը փաստաթուղթը, որը առանց Ամերիկայի ցանկության այդ փաստաթուղթը չեն կարող գործարկել։ Մենք այս սցենարով առաջարկում ենք տեղ ուրեմն կա ուրեմն իսլամական Հայաստան ստեղծել, որովհետև իսլամացած են հայ հայությունը եւ այդ իրաց էթնիկ պատկանելությունը այդ հայերը գիտեն։ Գիտեն։ Մնացածինը շատ հեշտ է, գենը բան է, որոշող բաներ կա, չէ՞, գենետիկական հետազոտություններ են արվում եւ որոշում են որ գենն է իր մեջ գերակայում։ Ստեղծենք արևմտյան Հայաստան, այդ հայտնի Ղարսի եւ մյուս պայմանագրերը հետ կապված միջև Քուրգետը, արևելյան Հայաստան։ Այն ժամանակը, երբ որ այդ Վիլսոնի հայտնի փաստաթուղթը պատրաստվում էր, որոշում էին, որ նաև դες խոսակցություններ կար, որ դառնա Ամերիկայի շտատներից մեկը այդ արևմտյան Հայաստանը, թող դառնա արևմտյան շտատներից մեկը։ Մենք կորցրած այդ տարածքներ ունենք։ Այս միուսը թող լինի կոնֆեդերատիվ պետություն, ասենք Ռուսաստանի հետ, եւ լինի ասենք կենտրոնական Հայաստան, մոտ 160,000 քառակուսի կիլոմետրի մասին ենք խոսում մենք։ 160, հա, 90 եւ 70։ Մոտավորապես հավասար մոտ 50,000-անոց Հայաստան լինի, 50,000 քառակուսի կիլոմետրանոց, մոտ 50 քանի քառակուսի էլ արևմտյան եւ արևելյան Հայաստանները լինի, որ Ամերիկան եւ Ռուսաստանը իրար հետ կռիվ չանեն կամ չնեղանան։ Եվ այդ տարածքները մենք վերեք դարձնենք այդ Հայաստան, եթե կենտրոնական Հայաստանը լինի Չեզոք, անկախ, սա սցենարներից մեկն է, ես կրկնում եմ, սա ինչ որ բան չի։ Հասկանալի է։ Այս տարբեր սցենարներ կան, որը մենք պետք է պատրաստ լինենք այս կամ այն դեպքում գործարկելու։ Խոսքը սրա մասին է, որը անվտանգության խորհուրդը դրանով պետք է զբաղվի։ Պարոն Վարդանյան, թույլ տվեք, ուրեմն այս ձեր սցենարներից մեկի վրա ես այսպեսի մի պատմություն հիշեցնեմ ձեզ, վստահ եմ գիտեք։ Խոսքը վերաբերում է 1918 թվականին, երբ բոլշևիկները եկան իշխանության եւ իրենց մոտ, ուրեմն այս առաջին բաներն էին այդ ազատության, որը ընդունվեց, հիշում եք, Թուրք-Հայաստանի մասին օրենքը, որ բոլշևիկյան առաջին սահմանության մեջ նույնիսկ առանձին կտով գրված էր Հայաստանի անկախության հարցը։ Այդ շրջանում ուրեմն Տերյանը եւ Շահումյանը մտածել են Վլադիմիր Լենինին արևմտյան Հայաստանի անկախության հետ կապված այդ գաղափարները առաջ քաշելու, եւ մոտավորապես նմանատիպ մի հատ սցենար են առաջ քաշել, որ գիտեք արևելյան Հայաստանը
Այո, եկեք թող մնա Ռուսաստանում, Արևմտյան Հայաստանը թող ուրեմն անկախանա։ Եվ Լենինը իրենց հարցրել է, սա Շաումյանի հուշերն են, որ հարցրել է, իսկ Արևմտյան և Արևելյան Հայաստաններում մարդկանց մեջ ինչ-որ ազգային տարբերություն կա, ասել են ոչ, ասել են կրոնական տարբերություն կա, ասել են ոչ, ասել են լեզվական տարբերություն կա բարբարներից բացի, էլի ասել են ոչ, ասել է դեպքում դուք ինչ եք պնդում, որ Հայաստանի մի մասը մնա Ռուսաստանի հետ, թող ամբողջ Հայաստանը անկախ լինի, մենք Ասմատերյանի հետ կարմրած դուրս եկանք, փաստորեն մեր պատկերացումը, մենք շատ ավելի ստրկամիտ էինք, քան Վլադիմիր Լենինը, սա Շաումյանի հուշերն են, կարող է նկարազարդված են, բայց եթե մենք մեր ազգային շահը միջև վերջ, այսպես հստակ չձևակերպենք, ինչ իմաստ ունի, որ մենք ապրենք տարբեր պատրոնաժների տակ, մեր խնդիրը չէ, որ ցեղասպանությունը մեզ անջատել է իրարից և մեր հիմնական նպատակը, որ հիմա մենք հողահավաք ինչ-որ խնդիրներ ենք առաջադրում, պահանջատիրություն ենք առաջադրում, դա հողը չի, մենք ուզում ենք, որ հայությունը կարողանա միասնական ապրել։ Չէ, նաև հողն է, ես գիտեք ինչ կա, ուրեմն ամեն մի երկիր իվերուս որ ստեղծվել են, ժողովուրդները, որտեղ որ բնիկ, այսինքն բնիկ ժողովուրդների մասին է, ունեն տիեզերքի հետ տիեզերական կետեր կա, առնվազն դա պիտի լինի երեք կետ, դա գիտականորեն եմ ասում, մենք ունենք գնդապետ 80-ի տարեկան էր Բաբթեն Վարդանյանը, որ այդ վերջեր, միջև վերջերս պաշտպանության նախարարի խորհրդական էր, ինքը երկար տարիներ ապրել Արևմուտքում և այլն, այդ ստալինյան բաների զոհներ բանտարկել են և այլն, իր այդ խոսելուց ինքը բավականին դա ուսումնասիրել էր և նաև գիտական շրջանակների հետ. Ես այն հարցեցի, այդ ո՞րն են մեր կետերը, այդ էներգետիկ կետերը, առնվազն գոնե երեքը պիտի լինի, ինքը ասեց մեկը, ասեց Մույս, Սասուն այդ հատվածում է, մեկը ասեց դե Արարատ լեռն է, էներգետիկ դաշտ, որպես այդպիսի, մյուս ասեց չգիտեմ, այսինքն երբ որ մեզանից վերցրել են, նայեք, խնդիրը ոնց է, այսինքն ամեն ինչ գիտականորեն է արվել, մեզանից վերցրել են էներգետիկ դաշտերը, երբ որ մարդը իր էներգետիկ դաշտը կորցնում, մարդը հիվանդանում է և արագ թողնում է այս աշխարհը, մեր այդ էներգետիկ դաշտերը վերցրել են, մեր ուժն է, այդ Սասուսի Դավիթ էպոսի պատմությունը հենց հնեն չի, դա էլ նույնպես գիտական է, խոսքը գնում է ոչ թե որ տարածք որպես այդպիսի, դա մեր կենսական տարածքն է, այդ կենսական տարածքը որպես այդպիսին մենք պետք է կարողանանք պահպանենք, կենսական տարածքների հիմա քանի որ հիմա կռիվ են անում հզորները մեր հաշվին, հիմա ես Սյունիքի միջանցքի համար կռիվ է տալիս և Ամերիկան, և Ռուսաստանը, և Թուրքիան, և Իրանը, ու Իրանը ուրիշ բանի համար, և Չինաստանը, այսինքն աշխարհի հզորները կռիվ են տալիս Եվրոպան և այլն, որ այս տարածքի այս խաչմերուկը իրացս կողության տակ լինի, դրա համար ասենք այդ սենարը, որ դուք ասեցիք, կար, որ Հայաստանը տարբեր Արևմտյան և այլն, դա ես նոր բան չեմ ասում, ես ուղղակի ասում եմ, որպեսզի մեր ինստիտուտները, եթե կան այդպիսին, կամ մեր պետական հայերը մտածեն գոնե այս ուղղությամբ, վերեք ստեղծենք այս հարցերը և այս ձևով խոսենք նույն Ամերիկայի, Ռուսաստանի, Չինաստանի և մյուսների հետ։ Շնորհակալություն, ցավոք սրտի մեր ժամանակը սպառվեց, ելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահեստազորի գնդապետ Վալերի Վարդանյանի հետ։ Մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։